Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է Հայազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ Արմեն Խաչատրյանը։ Պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Նորից հանրային կամ համասարակական քննարկման կիզակետում են հայտնվել գերիները կամ գերիների հարցը։ Հարցը հատկապես սրվեց 3 հրապարակված հայտնի տեսանյութի պատճառով, որտեղ Ազգային ժողովի խոսնակը Ալեն Սիմոնյանը մի շարք աղմուկահարույց հայտարարությունները վերհանդես եկել, մասնավորապես ասում էր, որ գեյները այլևս գոյություն չունեն, դասալիքներ են, զենքերը վայր են նետել եւ գնացել են, եւ հետո հրապարակվեց ավելի ընդարձակ տեսանյութը, որտեղ ըստ էության նորից կրկնում էր վերոյշալ մտքերը։ Ես կարծում եմ պետք է պիտի Ալեն Սիմոնյանին նախարձականքի Նիկոլ Փաշինյանը, որտեղ Նիկոլ Փաշինյանը հրապարակային իր ելույթում որպես վարչապետ ու որպես վարչապետի թեկնածու նոր կազմավորվող պարլամենտում նախընտրական այդ հրապարակային հայտարարություն է արել, որ այդ գերիները հերոսներ են, ովքեր Բաքվի բանտերում են գտնվում հանուն Հայաստանի անկախության ինքնիշխանության եւ պիտի իշխանությունը իրենք ի վերջո հրապարակային մեր հասարակությանն ասեն։ Դրանք քրեական օրենսգրքի 381 հոդվածին համապատասխան անձինք են, ովքեր որ պիտի ենթարկվեն քրեական հետապնդման։ Այսինքն դասալիքներ են, թե ոչ։ Նրանք հերոսներ են, ովքեր Բաքվի բանտերում են գտնվում։ Բայց ես ասեմ, այս ամբողջ կոնտեքստի մեջ իրենք բոլորն էլ անբարոյական են։ Այդպես, որովհետև ովքեր են պատասխանատու եւ մեղավոր այդ անձանց գերության մեջ հայտնվելու համար։ Սա Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական իշխանությունների անգործության կամ այսպես ասենք, այդ պատերազմ վարելու, պատերազմ սկսելու, պատերազմ Խաչատրյան պատասխանատու են, իրենք էլ ըստերության չեն հրաժարվում, Ալեն Սիմոնյանն էլ ըստերության ասաց, որ իրենք ամեն ինչ անելու են, որ վերադարձնեն, բայց արդյոք մեղավոր են։ Ես հենց դրա համար եմ ասում, պատասխանատու ոչ թե այն իմաստով, որ որպես պետության ղեկավարներ պիտի ջանքեր գործադրեն, այլ նրանք պատասխանատու են նախկինում իրենց կատարած քայլերի համար եւ մեղավոր են, ինչի արդյունքում մենք ունեցել ենք բազմաթիվ զոհեր, հազարավոր զոհեր ու ունենք գերիներ, որտեղ արդյոք կարող ենք մենք խուսափել այդ իրավիճակից։ Այս մենք պատերազմի կոնտեքստում մենք ոնց պատտվենք, գալիս ենք հիմնական խնդրին, արդյոք կարող ենք մենք խուսափել։ Էլ չեմ ասում, երբ որ դրվագներով նայենք, մենք կտեսնենք Խծաբերդի դեպքը, որ չգիտես ինչու Խծաբերդում հայտնվում են 60-ից ավել զինծառայողներ, հա, ովքեր մենք, որտեղ երեք ինչ որ մեկը հրապարակել էր ցուցմունքներ քրեական գործից։ Հա, հրապարակում։ Ու ես չգիտեմ, կարելի է այդպես իմանալ։ Ոնց է ստացվում, նախաքննական գաղտնիքով, ուրեմն պահպանված ցուցմունքները ոնց են հրապարակվում։ Դա հանցագործություն չի։ Իհարկե, դա քրեական օրենսգրքով նախատեսված առարկ է։ Իսկ ով պատվել, դա առաջին դեպքը չի իշխանության առաջ։ Տեսեք, ցանկացած փաստաբան, ցանկացած իրավաբան գիտի, որ նախաքննական գաղտնիքը դա սրբության սրբոց է։ Մեղադրյալի շահերից ելնելով, բուժողի շահերից ելնելով եւ մահարամասը ցուցմունքներ են հրապարակում այն դեպքում, երբ որ նախաքննությունը շարունակվում է։ Ցուցմունքները կարող են հրապարակվել դատաքննության ժամանակ համապատասխան փուլում, այսինքն անգամ նախնական դատականից։ Եվ ում կողմից։ Դա քրեական դատավարության օրենսգրքով սահմանված ընթացակարգ է, ապացույցների հետազոտման փուլում հրապարակվում են ցուցմունքները։ Մենք տեսել ենք նաև, որ ինչ որ մի նախարար կամ պատգամավոր առաջ նախաքննական ինչ որ տվյալներ են հրապարակել Facebook-ում են էլ։ Իրավունք կա դրա։ Ես ասում եմ, ոչ միայն իրավունք չկա, այլ դա արդարադատության դեմ ուղղված ցանցագործություն է եւ
Էրեկ պայց սուսպունք հրապարակելու այդ փաստի վերաբերյալ, այսօր արդեն պիտի քրեայիրավական գնահատական տալու գործընթաց սկսված լիներ, որովհետև տեսեք, այդ սուսմունքներից առաջ մենք պետք է հասկանանք, նորից եմ ասում, ոնց են հայտնվել այդ սուսմունք տվող անձինք Խծաբերդի տարածքում, ում հրամանով, այդ հրաման տվողը կոմպետենտ է եղել, տեղյակ է եղել, Գենշտաբը տեղյակ է եղել, երկրի քաղաքական, ռազմաքաղաքական իշխանությունները արդյոք գիտեին, որ այդ Խծաբերդի տարածքում կարելի է զինված ուժեր տեղակայել, թե ոչ, որտեղ մենք բոլորս հիշում ենք, որ մեկ օրվա ընթացքում Քարտեզի այդ հատվածում փոփոխություն եղավ, ռուսների հրապարակած Քարտեզի այդ հատվածում եղել է փոփոխություն, այնպես որ ստեղ մենք մի հատ լուրջ ավանտյուրայի հետ գործ ունենք, որ ես հուսով եմ նախաքննության ընթացքում։ Այս հարցերին կվերադառնանք, պարոն Խաչատրյան, բայց եկեք նաև հասկանանք քաղաքական համատեքստը, ինչու հենց հիմա և ինչու գեյների հանդեպ այսպիսի հարցակում, գեյների ուղղությամբ, այն էլ երկրի երկրորդ պաշտոնյայի ձեռամբ։ Նորից պիտի կոմպետենտությանը գանք, որտեվ տեսեք, Փարիզում ինչ-որ հավաքի ժամանակ, ինչ-որ տեղ ազգային ժողովի նախագահն ասում է բաներ, որ իրավունք չունի անգամ իր տան խոհանոցում ասելու։ Ես կարծում եմ, որ ես վստահ չեմ, որ հատուկ է արվել։ Պարզապես ինչ-որ մեկի հետ ինչ-որ զրույց է եղել, որը տեսանկարահանվել է և հայտնվել է համացանցում։ Ես այստեղ այդ միտումի կամ դիտավորության բան չի իմ համար կարևոր։ Կարևորն է նա, որ կա այդ խոսակցություն իշխանության մեջ, որտեվ իշխանության, այո, այնց է ամբողջ խնդիրը, իշխանության որակի մասին է նորից այստեղ էլի խոսքը։ Մեզ 3-4 ամիս կամ մի տարի անդատ ասում են, որ գերիները մեր հիմնական խնդիրն է, մենք առաջնահերթ պիտի գերիներին վերադարձնենք եւ այլ եւ այլ, ինչ-որ պահի պահանջները այնպես է դրվել, որ հասկացել են, որ չեն կարող այլևս վերադարձնել։ Այդ խոսակցության մեջ ես մի հատ շատ վատ բան տեսա, տեսեք, ասում է, բա հիմա տեսնում եք, որ գերիների հարազատները, ծնողները էլ առաջվա պես բան չեն անում, որովհետև նրանց առարկում կա հանցակաս։ Այս շանտաժը, այսինք ինչ են, շանտաժ են արել ծնողներին, որ կամ ձեզ խելոք պահեք, կամ մենք այլևս չենք զբաղվի այդ հանցագործների հարցով։ Բայց մենք խոսում ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մասին, ովքեր մարտական հերթապահության են գնացել, ես այդ 62-ն եմ ասում, Խծաբերդի դեպքն եմ ասում, իսկ մյուսներով, որոնք ԱԹՍ-ների տակ են եղել ու խմբավորումներ են ջարդվել, մնացել են 1-2-3 հոգի ու չգիտենք ինչ վիճակում, արդյոք 381 հոդվածի փոքրոկության կամ վախկության պատճառով կամավոր գերի հանձնվելու հանց այս դեպքը տարածվում է բոլոր գերիների վրա։ Մի տեսակ շատ անառողջ խոսակցություններ են գնում։ Ես նորից այդ բառը կօգտագործեի, անբարո խոսակցություններ են, բարոյականությունից հեռու, պետականությունից հեռու, պետականը մետությունից էր խոսում, պետական մտածողությունից էր խոսում այդ անձնավորությունը։ Ես ասում եմ, բացարձակ տեղյակ չի, թե ինչ բանա պետությունն ու պետականը մետությունը, որտեվ ես դրա համար եմ ասում, բայց հակառակը իրենք դա ներկայացնում են որպես պետականամետություն, որտով ազգային ժողովի նախագահի խոսքերը հենց այդ համատեքստում են կողմնակիցները փորձում դիտարկել, որ ասում են նա պետականամետ գործիչը, որը կեպ չի ընկալում զենքերը վայր դնել եւ հանձնել թշնամու։ Ես դժվարությամբ եմ լսում ազգային ժողովի նախագահին, առավել եւս ընդհանրապես չեմ լսում նրա կողմնակիցներին, որտեվ այն փորձանք են աղետը, որ բերել այս իշխանությունը մեր պետության, մեր ազգի գլխին, դեռ իրանք իմ մանրամասը բացատրեն, թե ոնց արեցին, ինչի արեցին, ուր մնաց կողմնակիցների այդ արդարացման, բայց մենք փաստ ենք տեսել, մենք տեսել ենք կորուսված
հայրենիք, հազարավոր զոհեր ու գերիներ, որոնք ես նորից եմ կրկնում, որոնք կարող են չլինել, եթե մենք հուսափենք անհավասար ուժերին, մեր անհավասար Ադրբեջանի համ մտած ռազմական զինուժը պատերազմը։ Բարո Խաչատրյան, հարցը այսպես դիտարկենք։ Պատերազմը երկու կողմից իրար ոչնչացնում են։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կամ Ալեն Սիմոնյանը ինչ մեղք ունեն, որ ինչ-որ մեկը գերի են կրում պատերազմը։ Ինչ մեղք ունեն այստեղ, եթե ինչ-որ մեկը… Ես դրա համար եմ ասում։ Այստեղ պատերազմը կանխելու մասով է նրանց գլխավոր մեղքը։ Անց եկանք պատերազմին, հա, ասենք լավ, սկսվել է այդ պատերազմը։ Այսինքն պատերազմը չեն կանխել, բայց պատերազմի ժամանակ լինում են զոհվածներ, լինում են գերիներ։ Հիմա պատերազմը ավարտվել է։ Այսինքն, տեսեք, թող տղամարդություն ունենային, ի սկզբանե հայտարարեն, որ մենք գերիների հետևից չենք գնում։ Թող գնային այդ քայլին։ Գիտեք, այս իշխանությունը քանի Facebook, քանի որ Facebook-յան լայքերով է իր քաղաքականությունը կառուցում, ու ինչ եմ ես այդ բարոյականության հետ սա բերում կապում անդրադարձ, որովհետև սկզբնական շրջանում, երբ որ իրենց պետք էր քվե հավաքել, գերիները հերոսներին Բաքվի բանտերում պայքարում էին հանուն Հայաստանի անկախության։ Ընդպայից հետո, երբ որ այդ 54% քվեն հավաքեցին, արդեն իրենց թույլ են տալիս այդ մարդկանց որակել որպես հանցագործներ։ Ես նորից եմ ասում, ամեն դեպքը առանձին-առանձին պիտի քննվի, որտեղ պատերազմում տարբեր… Ել չեմ ասում, որ գիտեք, այդ նույնի 381 հոդվածը մի քիչ ստալինյան սովետի հոտ է գալի այդ հոդվածից։ Պարոն Խաչատրյան, մի հատ ուրիշ աբսուրդ կար այդ տեսանյութի մեջ, որ ասում էր Իսրայելը օդում ինքնաթիռը, չգիտեմ, տերորիստների… Պարզվեց, որ մի քիչ ուրիշ ձև ա եղել։ Բայց հիմա չի կարա էլի հասարակությանը, մի քիչ որ շատ գիրք կարդացած լիներ ժամանակին, ինքը իմանար, թե Իսրայելը ոնց է ազատում իր տերորիստներից, իր քաղաքացիներին… Մի գերի համար 400-500 գերի ա փոխանակել։ Եվ այնպես, որ այո, և տարիներով մի գերու համար ջանքեր է գործադրել։ Այնպես որ նախ իրավիճակները համեմատելի չի։ Երկրորդը, նորից եմ ասում, թող վարչապետի մակարդակով հայտարարեն, որ մենք չենք գնալու այդ գերիներ։ Այստեղ մի ուրիշ վտանգավոր բան կա, պարոն Խաչատրյան, այդ մարդկանց ինտեգրումը հասարակության մեջ, այսինքն այսպիսի հռետորաբանության հետևանքով նրանք կարող են իրենց իզգոյից գալ, իրենց միջավայրում, իրենց սոցիալական միջավայրում։ Իհարկե, դրա համար եմ ասում, որ մարդու իրավունքների կոպտագույն խախտումը։ Իհարկե, դրա համար եմ ասում, որ ստալինյան սովետի հոտ է գալիս այս ամեն ինչից։ Բայց եթե մեր խնդիրը Նիկոլ Փաշինյանի հեղափոխության խնդիրը հետ գնալ 41-45-53 թիվ մինչև, հա, որ մի օր գերի էր եղել կամ թեկուզ ինչ-որ պայմաններում գերի, ես հիմա նորից եմ ուզում, այդ ցուցմունք հրապարակողին ուզում եմ ասել, թող միա հրապարակի քարտեզը, ադրբեջանական զինուժի տեղակայումը, ասում են 4-7-8 ադրբեջանցի է հանձնվել, բայց գետինը պտի մտնի տենց սուտ չասին։ Մենք չգիտենք Խծաբերդի շրջանում ադրբեջանական, ընդհանրապես ռազմաճակատում ադրբեջանական ինչ ուժեր են եղել կանգնած։ Այսինքն, եթե կրակի մոտ 4 հոգի է տեսել, այդ նշանակում է 4 հոգու են գնացել հանձնվել։ Պարոն Խաչատրյան, ես ձեր վելույթությունից հասկացա, որ դեռևս ձեզ համար, ձեր քաղաքական ուժի համար հարցերի հարցը մնում է այն փաստը, որ Նիկոլ Փաշինյանը չի կանխել պատերազմը և հենց բոլոր խնդիրները դուք տանում եք դեպի այդ մեծ հարցը։ Հիմա ուզում եմ հարցնել, արդյոք այս հարցը ըստեղության փակված չի, որտեղ արդեն Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ դրան անդրադարձել է և վերջին ասուլիսին էլ անդրադարձավ ու ասեց, մենք չենք կարող կանխել, որովհետև օրինակ վերեց, օրինակ Կազանյան գործընթացը, որ Ադրբեջան չի համաձայնվել։ Տեսեք, լավ հարց է, շատ կարևոր հարց է։ Փակված չի այս հարցը։ Չէ, փակված չի, չի փակվելու, չի փակվելու, մինչև այս… Շատ լավ է, որ մինչև հիմա այդ քննիչ անձնաժողովը չկա, ես չեմ էլ ուզում, որ հիմա լինի այդ քննիչ անձնաժողովը։
Օբյեկտիվության նկարտ։ Որտեղ չի կարելի ծածկա դմփոց անել։ Հիմա տեսեք, ես կուզեմ նայ հերոստադիտողին, այս մի հատ շատ կարևոր նյուանս կա։ Անընդհատ խափում են մեր ժողովրդին, մեր քաղաքացիներին։ Այդ կազանով անընդհատ խափում են։ Երկու բան կա, հա, կամ չգիտեն կազանի ու հետագա Լավրովյան պլանի, որի մասին մի քանի օր առաջ Ռուսաստանի Արտգործ նախարարությունը հայտարարությամբ հանդես եկավ, եթե ուշադ իրեք եղել, շատ կարևոր հայտարարություն։ Կամ չգիտեն այդ տարբերությունները, կամ գիտեն ու նորից շարունակում են մեր ժողովրդին խաբել։ Կազանյան պլանում ճանաչվում էր Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակ։ Տրվում էր այդ կարգավիճակը։ Ինչը Ադրբեջանը, ինչին Ադրբեջանը չհամաձայնվեց։ Այսինքն կար խանգարող մի հանգամանք, որին չէր համաձայնվել Ադրբեջանը։ Այդ պատճառով Կազանը չի ստորագրվել, Կազանյան փաստաթուղթը չի ստորագրվել։ Դրանից հետո արդեն այն ինչը որ անվանում են Լավրովյան պլան, Լավրովյան պլանում այդ դետալը հանվել էր։ Այսինքն Լեռնային Ղարաբաղի միջանկյալ կարգավիճակի խնդիրը հանվել էր։ Դրա փոխարեն Ղարաբաղի կամ Հայաստանի կամ այսպես ասենք, մեր ազդեցության ոլորտում էր մնում Քելբաջարը եւ Լաչինը, որի հետ վերադարձը ուղղակի կապվում էր Լեռնային Ղարաբաղի ստատուսի, վերջնական ստատուսի հետ։ Այսինքն կատարվել էր մի փոփոխություն, որը արդեն Ադրբեջանի համար ընդունելի էր։ Այսինքն 94 թվականից մինչև այդ էլ, բայց 94-ից այդ Բուդապեշտյան պրոցեսից կամ Պրագյան պրոցեսից սկսվել էր Լեռնային Ղարաբաղի հարցով բանակցություններ։ Այդ ընթացքում բազմաթիվ պլաններ են բանի խաղաղության պլաններ են առաջարկվել, դրանք փոփոխվել են, դրա մեջ դետալներ են փոփոխվել, ու եկե հասել էր մի հանգրվանի, որը ես չասեմ լավագույն լուծումներ, որտեղ լավագույն լուծում միևնույն է մնում մեր 97-ի փուլային տարբերակը, որտեղ կար Լեռնային Ղարաբաղի ստատուս, որտեղ կար ամենակարևոր բանը, մենք կարողացել էինք Ադրբեջանին բերել ստորագրելու։ Ադրբեջանը տվել էր համաձայնություն գար ստորագրելու, ստորագրել էր ստեյության այդ փաստաթուղթը։ Այսինքն դուք խորապես համաձայն չեք Նիկոլ Փաշինյանի այդ պնդումների հետ։ Դրանք ակնհայտ փաստեր են, որտեղ նորից եմ ասում, ինչի Կազանում չստորագրվեց, որտեղ Կազանյան փաստաթուղթով Լեռնային Ղարաբաղին տրվում էր միջանկյալ կարգավիճակ, ինչը մեծ խնդիր էր Ալիևի համար ստորագրել այդ փաստաթուղթը, Լավրովյան փաստաթուղթում այլևս չկար այդ միջանկյալ կարգավիճակը, եւ կարգավիճակի, վերջնական կարգավիճակի որոշման հարցը, ինչպես Պոպովն էր նշել իր հայտարարության մեջ մի քանի ամիս առաջ, դրանք թողնվելու են սերունդների դատին։ Այսինքն մենք առնվազն շատ երկար ժամանակ ունենալու էինք Լեռնային Ղարաբաղ այն ստատուսով, այն կարգավիճակով, որը կար վերջի 20 տարին։ Հասկանալի է, պարոն Խաչատրյան, մյուս հարցը կապված է մարդկային կյանքի հետ, մի քիչ ավելի աբստրակտ արտադրում եմ ուզում դնել։ Տեսեք, դուք որպես փաստաբան, ես որպես լրագրող, բնականաբար մարդու կյանքը դիտարկում ենք որպես բարշակուն արժեք, բայց եկեք հիշենք, որ մենք ենք մի ժամանակ զինվոր եղել, ծառայել ենք բանակում, եւ այն ժամանակ մեզ համար մարդական դիրք լքելը անպատվաբեր գործեր, մենք դրան լավ չենք նայում, երբ որ զինվոր ենք։ Հիմա այստեղ ինչ որ երկփեքված ընկալում է լինում։ Մի կողմից հայելի ենք ասում, որ մարտական դիրք լքելը լավ բան չի, իսկ մյուս կողմից էլ ասում ենք, որպես մարդու կյանքը բարշագույն արժեք է, մարդ իրավունք ունի ապրել։ Սա գեյների համատեքստում եմ այս հարցը տալ։ Հիմա այս երկփեքվածության մեջ ո՞նց գտնենք ճշմարտությունը։ Ես կմնամ մարդու կյանքը բարշագույն արժեք է ստիլիթով։ Նորից եմ ասում, արդյոք գիտեք ինչի, որտեղ հիմա արժևորվում է, օրինակ, երբ որ իրենք իրենց պայթեցնում են զինվորները գերի չընկնելու համար,
Ես չգիտեմ, այդ ովքեր որ արժևորում են, կյանքում մի անգամ գոնե նռնակ պահել են ձեռքում, այդ նռնակի այդ օղակը քաշած կան։ Ես չէի ուզենա հիմա պատմել 94 թվի ապրիլին խրամատում ինչ իրավիճակում ենք, երբ որ մեր զինամթերքը վերջացավ, որտեղ մի հատ հրամանատարական սխալի պատճառով մենք մնացինք առանց զինամթերք ու մարդկանց ասեմ, որ դուք մարտունը երկուսում եք ծառայել։ Չէ, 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 չէ։ Այդ Ֆիզուլու ռազմաճակատ։ Հասկաց։ Ու մեր վրա գալիս էին մոջահետներ։ Ես ուզենա այդ մարդը այդ հրամանատում լիներ ու որոշում կայացնողներից լիներ, թե ինչ պիտի անի այդ պահին։ Գիտեք, պատերազմում միշտ կան հերոսական առարկներ, հա, մեր պատմությունից հայտնի է եղել Հունան Ավետիսյանի առարկը, չգիտեմ, մի խոսքով, միշտ կա այդ հերոսական առարկները, պատերազմը առանց հերոսության չի լինում։ Վերջին պատերազմում 44-օրյա մենք հարյուրավոր այդպես հերոսական դրվագներ գիտենք։ Մեր պատերազմում լինում են նաև գերիներ։ Անխուսափելի է։ Այդ անխուսափելի է, որովհետև մի դեպքում, գիտեք, ես չեմ ընդունում, մի քիչ ամոթ է, երբ որ բահով գնում ես ադրբեջանական այդ ժամանակակից սպառազինությամբ վերջին ճիչով, հա, այդպես բան հանդերձավորված հատուկ ճոկատայինների վրա։ Բահով հա, 44-օրյա պատերազմին, ապրիլյան պատերազմին մենք այս դեպքեր ունեինք, երբ որ բարձր։ Դրանք լեգենդներ չէին, միֆեր չէին։ Դե հիմա պատմում են, չգիտեմ, կարող է լինի այդպես բան։ Մենք տեսել ենք այդ բաները, հա, երբ որ փամփուշտը այս վերջի բանից, մինչև վերջի փամփուշտը կրակեց, բայց ամոթա որ մեր փամփուշտը վերջանում։ Այստեղ իրանք ինչի է փամփուշտը վերջացել։ Ինչի է մարտական դիրքում փամփուշտը վերջացել։ Ոսկե հորդայի դեմ էր կռվում, որ վերջացավ փամփուշտը։ Ասենք մի վաշտ է եղել, չէ՞, Ադրբեջան, լավ գումարտակա եղել եկողը։ Բա գումարտակի դեմ կռվելու համար վերջի փամփուշտ ես կրակում։ Ուրեմն փամփուշտ չես ունեցել։ Դե հիմա թող գան պատասխան տան, ինչի այդ տղան գերին, երբ կամ զոհվել։ Ինչ է նշանակում, մինչև վերջի փամփուշտը կռվեց։ Փամփուշտը չպտի վերջանա, ստեղից պտի սկսենք։ Եթե փամփուշտը վերջանում է, ուրեմն կամ զոհվում է, կամ գերի անգնում։ Այդ արդեն ադրբեջանցիների քմահաճույքն է, իրենք գերի կվերցնեն, թե կսպանեն։ Բայց այս խայտառակությունները, այդ մարդիկ, ում պատճառով փամփուշտը վերջացել, թող նռնակը վերցնեն, գնան իրանց բան անեն, հա։ Բայց ում հաշվին են այդ հերոսությունն ուզում անեն։ Ում հաշվին։ Դե հեշտ է այդ նռնակի օղակը քաշել ու նստել սպասել, երբ են գալիս։ Հերիքա ֆիլմեր նայեն։ Facebook-ում դա բավականին հեշտ է թվում։ Դե դեմ ասում։ Ես վերջերս մի հատ հարսանիքի էի, որտեղ բան էին, շատ այնպես մեծ հարսանիքեր, արդեն երբ բան էր, Սիսյանն է մեզ կանչում օգնության հասեք, որ նայում է այդ ոնց էին պարում այդ երկի տակ, երկու վաշտ հանգիստ դուրս կգար այդտեղից։ Չէ, բայց դի հիմա բան անենք, էլի, հիմա դի հասկանանք։ Նախ մեզ բերե հասրել են այն վիճակին, երբ որ ամեն ինչ շատ բան է դարձել, էլի, մենք արդեն չես էլ հասկանում, որն է ճիշտ, որը սխալ։ Որտեվ այնքան կարմիր գիծ են հատել, ասում եմ, այնքան կարմիր գիծ են հատել, որ դու ճշմարտություններ արդեն… Բարոյականության դիֆիցիտ ունենք, հա՞։ Բարոյականության, քաղաքակրթության, մեր մոտ ամեն ինչի դիֆիցիտ է, փամփուշտից սկսած մինչև, հա, որտեվ այս պայմաններում հիմա մենք չգիտենք, օրինակ Իշխանասարի դեպքերը, որ եղավ, այդ հարցը պարզել են արդեն, ասում է 1000-ից ավել քրեական գործ կհարուցած, այդ հարցը պարզել են, հրաման եղել է կրակելու, թե չի եղել կրակելու, որտեվ մի հատ տեսանյութ ենք նայում, որ ադրբեջանցիները բաց դաշտում քայլելով գալիս են, մեր տղան ասում է, դե հրաման տվեք կրակենք։ Այդ հրետանավորների դեպքն եք ասում։ Ես չգիտեմ ինչ դեպք է, այդ բանն է, տեսանյութ էր, որտեղ ձայնն է լսում, ասում է, դե հրաման տվեք կրակենք։ Հասկացա, հասկացա։ Հիմա եթե հրաման չկա կրակելու, ես նորից եմ ասում,
Ես էլ բար այս ռուսները որ ասում են բարդակ, այս այդ չես հասկանում, գալիս է պտիկերակի թե չկերակի։ Ով այդ հրամանտավորը կերակի։ Դա զինվորական ընթացակարգեր կան, կանոնագրքեր կան։ Դե հիմա եթե հրաման չկա կերակելու, ինչ պետք է անի այս մարդը։ Պետք է գերին գնի։ Հասկանալ եմ, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ, շատ ցավալի թեմաներից իհարկե խոսացինք, բայց ամեն դեպքում հետաքրքիր է ձեզ հետ զրուցելը։ Գիտեք, ես կարծում եմ, որ մենք այնքան շատ սխալներ այս վերջի երկու տարվա ընթացքում անարգել, հա, մինչև այդ սխալները հիմնովին չուղղվի, մենք անընդհատ սենց վիճակների մեջ ենք ընկնելու։ Ես այսօր էլի ոչ մի լավատեսական բան չեմ կարողանալու ասեմ, բայց մենք կամ պետք է արմատապես փոխենք ամեն ինչ, կամ մեր գնացքը առաջ գնալու տեղ հետ է գնում ու գնում է սենց ինքնագլոր ու թափա հավաքում անընդհատ։ Մենք ձորն ենք գնալու սենց։ Ծավալի է։ Հիշեցնեմ, որ մեր հյուրներ Հայազգային կոնգրես կուսակցության վարչության անդամ, փաստաբան Արմեն Խաչատրյանը, լավ եղեք։